հավաքական իրենք նախապատվությունը տալիս եւ կանխատեսին կարող եք անել։ Գերմանիայի կհաղթեն անպայման։ Իսկ երրորդ տեղում երրորդ տեղը Բրազիլիան հաղթելու։ Իհարկե Արգենտինան։ Ինչու եք այդպես մտածում։ Որովհետեւ ավելի կազմակերպված է խաղում։ Իսկ երրորդ տեղի համար ո՞րն է։ Այդ մեկը չեմ կարող ասել, որովհետև շատ վտանգավոր հիմա ժամանակ է, որովհետև Բրազիլիան հոգեպես ընկճված է, կուզենայի, որ իրանք տանեին։ Կարծում եք, որ Գերմանիան կհաղթի։ Համոզված եմ։ Իսկ երրորդ տեղում։ Երրորդ տեղում կարծում եմ կլինի Բրազիլիա։ Գերմանիա։ Ինչու՞։ Որովհետև նա լավ առնակազմ ունի։ Իսկ երրորդ տեղի համար ո՞ր թիմը։ Արգենտինա։ Գերմանիա։ Ինչու՞։ Դե որովհետև Հավատոն մանավանդ էս վերջի խաղից Բրազիլիա Գերմանիա։ Իսկ երրորդ տեղում։ Երրորդ տեղում չեմ կարող ասեմ, Արգենտինա, հա, երևի։ Գերմանիան երևի։ Ինչու՞։ Չգիտեմ։ Գերմանիա։ Ինչո՞ւ։ Նշանակ։ Ինձ տենց է թվում։ Իսկ դուք խաղադրույքներ կատարում եք։ Այո, Գերմանիայի վրա խաղադրույք կատարել եմ եզրափակչի համար։ Գերմանիա։ Ինչու՞։ Ուտեմ միշտ լավ է խաղացել։ Եթե շատ լավ է խաղացել, չեմպիոնատ դա։ Եթե լավ է խաղացել, փոխ չեմպիոն, երրորդ շահել։ Իսկ երրորդ տեղում ո՞նց եք հասցնում եք տեսնում։ Բրազիլիա։ Իսկ խաղադրույքներ կատարում եք, կատարում եք։ Ոչ, ոչ։ Գերմանիա։ Ինչու՞։ Ես սիրում եմ այդ կարտիմը։ Իսկ խաղադրույք կատարում եք։ Չէ։ Արգենտինա։ Ինչու՞։ Տենց է թվում ինձ։ Խաղադրույքներ կատարում եք, թե ոչ։ Չէ, ընդհանրապես չեմ կատարում։ Միանշանակ Գերմանիայի հավաքականը։ Գերմանացիները այս առաջնությունում հիմնականում ցուցադրում են շատ կայուն, դինամիկ գերմանական մեքենային հարիր խաղ ու միանշանակ ես տանը երկրպագելու եմ Գերմանիայի հավաքականի։ Իսկ խաղադրույքներ կատարելու եք։ Խաղադրույքները արդեն իսկ կատարել եմ Գերմանիայի հավաքականի վրա, երբևէ չեմ պարտվել։ Երրորդ տեղում եք տեսնում։ Երրորդ տեղում ես ավելի շատ տեսնում եմ Հոլանդիայի հավաքականին։ Ու իմ կարծիքով Բրազիլիան գերմանացիների նոկդաունի տակից դեռ դուրս չի գալու։ Երկուսն էլ հավասար են այս ուրադրության։ Բայց ամեն դեպքում ումը որ տալիս է կրվավ։ Իսկ եղածների մեջ։ Էի Գերմանիա։ Ինչու՞ մեծ Գերմանիա։ Ավելի չգիտեմ, ավելի ճիշտ խաղացույց տալիս։ Իսկ խաղադրույքներ կատարել եք։ Չէ, չէ։ Արգենտինային։ Ինչու՞ հենց Արգենտինա։ Սիրելի հավաքական ավակի։ Իսկ խաղադրույք կկատարեք թե կամ։ Ոչ։ Ինչու՞։ Չեմ հավատում, տենց նախասիրություն չունեմ էլի տենց։ Իսկ երրորդ տեղի համար ու՞մ եք տեսնում։ Երրորդ տեղի համար Բրազիլիային կուզեի դնայի տենց։ Ну, ինձ թվում է առաջինը կլինի Գերմանիան, երկրորդը երրորդը Բրազիլիան կլինի։ Բրազիլիան չէ, չորրորդ անցավ։ Առաջին Արգենտինա, Գերմանացի կլինի, երկրորդ Արգենտինան։